Այո։ Որ Մոսկվայից եկել եք, որ մեր դեմ քվեարկեք։ Անպայման։ Չէ, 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 ձեր համար։ Բա տենց լուրեր են ասում են Մոսկվայից գան, Ռուսաստանից բերելու են մարդկանց, որ մեր Չէ, չէ, սպասեք, չէ, չէ, ես ընդհակառակ ասում եմ, թող բերեն, որովհետև եկածների 84.5%-ը այնտեղ մեր արած հարցումների համաձայն քվեարկելու է մեր օգտին։ Լուրջ եմ ասում։ Չմտածեք կատակ եմ անում։ Ամենալուրջը։ Անպայման։ Շատ ուրախ եմ, որ բոլորին տեսա, շատ-շատ։ Ոնց է։ Ես էլ երկրորդ անգամ։ Մեկին առաջ քայլելուց եմ բարև ես Որ? քեզի։ Էն 18 թվին։ Ա, քո բարև ուրեմն հաջող է։ Բարև ես, հələ տուր մի։ Ասում է 18 թվին ենք հանդիպել։ Մի հատ թող իմ ձեռով, էլի։ Վայ մեռնիմ քեզի։ Թագավոր ջան։ Ահա, ահա, մի հատ նկար է։ Բարև ձեզի, բարով տեսանք։ Էս անգամ անունդ ինչ ա, լավ։ Ես երկու հարցով եմ դիմել ձեզ։ Էն քո հարցով մի բան եղավ, թե չէ։ Դատարանում է, վերաքննիչ դատարանում է, հողերի վիճակը, վիճակի մնում է, խայտառակ վիճակ է։ Ես այդ մասին չեմ խոսում, պարոն վարչապետ։ Կնամ երկու հարցով դիմել։ Հա, իհարկե։ Կարևոր պետական։ Առաջերտին, այս գաստրալյոնների դեմը մենք չենք կրնա առնել։ Ինչ գաստրալյոն։ Թռածները ներտම් փող են շինեմ, կան ինձի ղեկավարեն, հա? Ես այստեղ արուն թափեմ, քարը քարին տնեմ, տառապիմ աշխատեմ, իրանք էդան փող շինեն, կան այստեղ։ Բայց մի րոպե, նախ ղեկավարեն, չղեկավարեն, դուք պետք է որոշեք։ Ես, չէ, օրենք չկա, որ իրանք իրավունք չունին 4 տարի, 5 տարի Հայաստանի Օրենքը քաղաքացի կամ ես իմ ինչ որ օրենքի մեջ մտնին, իրանք ես չեմ ուզում, իրանք այդպես են ամեն հասնող։ Մի րոպե, ինչի մասին է խոսքը։ Տաշիրի Սամոյի։ Դե ինքը չի կարա թեկնածու լինի ընդհանրապես։ Դե ես ես եմ արգելք դրեք մեկին, ես վիրավորված եմ ինձ։ Արգելք դրած է, չի կարա, էլ ինչ արգելք դնենք։ Մյուսը, լավ, շնորհակալություն, մյուսը։ Ես ես 5 տարի ման եմ գալիս։ Հա, գտակ, գտակ։ Դա մայրիկ։ Ոտը գազից չվերցնես։ Ուտու թոթա, ես ախտեցի տղա եմ։ Քեզ տեսա, էշմացել եմ։ Դրա համար։ Իջա մի հատ ասա, արարա բետ։ Հալա վերջացրեք 17 թվից սարքած ճամփեք։ Չէ, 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 չէ։ Առաջ, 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 շաբաթը մեկ շարավոգը փոխեինք։ Իսկ հիմի նորմալ կեշտանք կուկանք։ Բարի պաբոս։ Հա, բայց 17 թվից է սարքած եղել, իզուր էլ մի։ Շատ շնորհակալություն, պարոն Փաշինյան։ Դաժե 2007 թվից է սարքած եղել, ինչ 10։ Քարացած մի արձան պատմություն մոռացված, չկա սկիզբ եւ ավարտ այս հավերժ պայքարին, վերացվող քո տեսակը պարտվում է Բերլին։ Ահա եւ վերջ, հայկը պարտվեց, ոսող Բերլին։